ինչն է բերել ձեզ այսօր այստեղ։ Սարունների էս քայլը ծրագրահավաքը, որով պահանջում են դեկտրի հրաժարականը, եւ այդ ակտիվիստներից մեկն էլ իմ որդինը։ Եկել ենք մանամ, տեսնեմ ինչ է կատարվում։ Եվ Գյուղին աջակցում եմ իրենց։ Նիմա։ Ռեկտորի օգնականի, չէ՞, հրաժարականը։ Ինչի օգնականի։ Ռեկտորը տեղյակ չէ՞ ոչ բանից։ Դե օգնականը երկրորդական հարց է։ Հիմա ուզում եմ տեսնեմ նախ տղաս որտեղ է, ինչ են անում։ Պատասխանատուն ռեկտորն է։ Առաջորդն էլ դասադուլից ես էլ դեմ եմ եղել, որ դասադուլը օգտագործվի որպես քաղաքական պայքարի ձև, ուսանողությունը կապ չունի այս ամեն ինչի հետ, ընտրությունների հետ։ Տղաս էլ սկզբից չի մասնակցել, բայց երեկվա այդ դեպքերը, ախր քյալակցներին բերեք, զորքերին եւ այլն եւ այլն, հանգեցնում է, որ մարդիկ իրանք ունեն տեր կանգնել իրենց ազատություններին։ Մեր սերունդից շատ բան մի սպասեք, որովհետև հիմնավոր կերպով վախեցրել են։ Մենք էլ ուսանող ժամանակ պայքարում էինք անկախության համար, ես 88-ի ուսանողական շարժումների մեջ եմ եղել, եւ ի վերջո նվեր ստացանք Սերժիկ Սարգսյանին։ Երիտասարդները հույս ունեն, որ այդ սխալը թույլ չեն տա։ Այսքանը ես այսօր ժամը մեկին մամուլի ասելիս ունեմ հրավիրած, դեռ երեկ այդ լրատվությունը տարածվել։ Եվ առաջի հերթին ամեն ինչի համար պատասխանատու են բուհերի ռեկտորները։ Նրանք ովքեր փակում են դռները, ուրեմն տեսեք ինչ ա ստացվում արդյունքում։ 2008-ին, երբ ժողովուրդն էր խաղացույց էր անում, իշխանությունները նրանց դեմ հանեցին Ղարաբաղի սպեսնազին։ Այսօր ուսանողությունն է իր բողոքը արտահայտում, անում են ախր քյալակցիներին, մտածված այսպես ծրագիր է հայ ժողովրդի մեջ պարակտում մտցնել, եւ այս ամեն ինչը ընդամենը նրանք կատարողներ են։ Կարծում եմ, որ ռեկտորը պետք է հրաժարական տա, եւ ոչ միայն Երևանի պետական համալսարանի, այլ բոլոր այն բուհերի ռեկտորները, ովքեր փակում են դռները։ Հիմա ինչ, իշխանությունները արդեն ուսանողներից են վախենում։ Որ փակեք հետո։ Դուք առաջարկ։ Առաջարկում եմ իշխանություններին բոլոր քաղաքացիների տանդերները գիշերը փակել, որ ոչ մեկ տնից դուրս չգա հանգարց։ Գիշերը թե ցերեկ։ Թե գիշերը փակեմ, որ ցերը առավոտը լուսաբացին դուրս չգա։ Ինչ ոստիկան էլ դնեն դրանտեղ։ Չէ, ոստիկան պետք չի։ Հետո կարելի է սերմանել 37-ի գաղափարախոսությունը, որ հարևանը հարևանի վրա կգրի, այսա դուրս եկավ, այսա հասկեր է։ Պարոն Սետրոկյան, դե գնում ենք էլի։ Ուսումներից առաջ հայտարարում եք, որ 81% ցայն եք հավաքելու, բայց ես հավաքել եմ, ես լինելու եմ 4-րդ նախագահ, եւ Սերժիկ Սարգսյանը որքան էլ չուզի, իմ օգնականն է աշխատելու։ Ավակ խորհրդականը։ Դե եթե ձեզ ցումը ես քվեարկության օրը ասել եմ, որ նախագահական ընտրությունները այսօր չեն վերջանում։ Ես վստահ եմ, որ մինչև ապրիլի 9-ը իրեն նախագահ հրճակած մարդը հրաժարական կտա, եւ Հայաստանում կնշանակվեն նոր նախագահական ընտրություններ։ Այսինքն Ռաֆի Հովանեսյանի պահանջները, որ գիտեք ինչ պահանջները Ռաֆի Հովանեսյանինը չի, այստեղ էական չի, թե որ տեխնատուն ինչքան թիվ հավաքել։ Էականը նորից եմ ասում, իրեն նախագահ հրճակած մարդու 58%-ն է։ Եթե բոլոր տեխնատուներն էլ միանային, չգիտեմ, լուսնից էլ գային մարդիկ, միևնույն է, իշխող վարչախումբը գրելու էր 50-ից բարձր իշխող թիվ։ 52, 54, 58 էական չի, բացարձակապես։ Եվ այս պայքարը պետք չի վերագրել միայն Ռաֆի Հովանեսյանի պայքար, որովհետև երկու հարց կա, սա ոչ թե ասենք նախանձի հարցը, այլ մի մարդ չի կարողանա այս պայքարը տանել։ Պատրաստ եք միանալ Ռաֆի Հովանեսյանին։ Միանալու խնդիր չկա, գիտեք ինչ, կան մոտեցումների տարբերություն, ինքը իր պայքարը տանում է իր իմացած ձևով, ես դա ընդունում եմ, որ դա իր իրավունքն է, բայց ես ունեմ պայքարելու իմ ձևերը, ասենք նույն հերոստատեսությամբ, նույն համացանցով եւ այլն եւ այլն։ Պարոն
Վանասե Թրակյան, դուք հերոստատեսությամբ ամբողջ ձեր քարոզարշավը անցկացրեցիք, չեք կարծում, որ դա է չնպաստեց, ասենք, ձեր շատ տոկոսները։ Գիտեք, հիմա ես հարցը շատ տոկոսները չէր, հարցը այն էր, որ քարոզարշավի կեսից ես արդեն վատառողջ չէի եւ չէի կարող այդ մասին ասել։ Եվ հենց վերջում իմիջալոց քվեարկության օր ես հիվանդանոցից եմ դուրս եկել, մի քանի ժամով եկել եմ քվեարկության, որպեսի քաղաքացիները չտեսնեն թույլ կամ վախեցած թեկնածուի։ Կան հարցեր զուտ անձնական, ես նկատի ունեմ առողջական, որ այդ պահին արդեն թույլ չէր տալիս, որ ես կարողանայի ազատ տեղաշարժվել, բայց դա ես չէի կարող ասել լրագրողներին, որովհետև բոլորին այլ կերպ կմեկնաբանվեր։ Նաև շարքում է այն թեման, որ ձեր հիվանդությունը զուտ մտածածին է, որ գիտեք ինչ, ես հիվանդանոցում 10 օր բուժվել եմ, Միքայլյան հիվանդանոցում, չեմ կարծում, որ այնտեղի պրոֆեսիոնալ բժիշկները որ նման բաներին ուշադրություն դարձնեին։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Հայրիկյանի հարցին, գիտեք ինչ, այդ հարցը ես վաղուց մոռացել եմ, խորհուրդ կտայի ձեզ էլ մոռանալ։ Որևէ կերպ ես իմ անունը չի կապվում այդ գործի հետ։ Եվ եթե ձեզ ցնում է, որ 7 օր գնացիր հիվանդանոցում, պարկեցիր, անուրջ բան, կներեք, ես բավջե վաղը մարտի 1-ի հետ կապված եմ։ Իմ տղային եք ուզում տեսնել։ Մարտի 1-ին անպայման մասնակցելու եմ, կարևոր հարցեր, մասնակցելու եմ Միասնիկյանի արձանի մոտ հանրահավաքին, և սա ոչ թե ընտրական կամ նախընտրական PR է, մասնակցելու եմ այն պարզ պատճառով, որ 2008 թվականի մարտի 1-ին ես եղել եմ այնտեղ, միջև ուշ գիշեր, և 2008 թվականին, հիշում եք, այդ դեպքից հետո արտակարգ իրավիճակ մցվեց մեկ ամսով, հետո մոմավառություն եղավ, ապրիլի 9-ին ծաղիկներ դրեցինք, 2008-ին, և դրանից հետո ամեն տարի մարտի 1-ին ես եղել եմ այնտեղ։